Պարոն նախագահ երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ Մադրիդյան սկզբունքներով պետության Արցախը ճանաչվել է Ադրբեջանի մասին, չկասեք այս մասով։ Գիտեք, ես ամեն անգամ Հայաստանի կառավարիչ կողմից հնչեցրած հերիվրանքների մասին մտածելուց ունեմ ինքս համար հասկանալ, թե կոնկրետ այդ պարագայում այդ մարդը ինչի է ավելի շատ խնդիր ունի, բարոյականության հաստատուղթ կարգալու և ընկալելու ունակության, թե հիշողության հետ, որ երբ ուզում հիշողությունը կորցնում է, երբ ուզում խախտում է բոլոր նորմերը, ինչ ուզում անում է, երբ ուզում է, ուրեմն պատերազմը խաղաղություն է համարում, երբ ուզում է, պարտությունը հաղթանակ է համարում, ինչ կարող եմ դրա մասին ասել, բայց բոլորը դեռ տեղյակ է, չէ, որ միջև 18 թվականը բանակցող 5 կողմերից 5-ն էլ համարում են, համարում էին, որ Մադրիդյան սկզբունքները լուծում է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հարցը։ 5 կողմը թվարկում են, որպեսզի բոլորը հիշեն, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա։ 18 թվականից հետո այս 5-ից 4-ն են հայտարարում, որ Մադրիդյան սկզբունքները լուծում էին Լեռնային Ղարաբաղի խնդիրը, Ադրբեջան, Ռուսաստանի Դաշնություն, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ։ Միայն Հայաստանի կառավարիչն է ասում, որ այդ փաստաթուղթը ուրեմն Լեռնային Ղարաբաղի հանձնելու մասին է։ Դե ամոթ է էլի վերջապես, թող գնան, մեր երկրի անվտանգությունն ապահովվի, թող միայն հիշեն, թե ջախջախից, պարտությունից հետո բուն Հայաստանի տարածքից ինչքան են կորցրել։ Եթե չհիշեն, ես հիմա ասեմ, թող մտածեն, 100 անգամ ավելին, քան ապրիլյան քառորդյա պատերազմի ժամանակ մենք կորցրել ենք անվտանգության գոտուց, 4 անգամ ավելի շատ կորուստ ենք ունեցել, զոհեր ենք ունեցել, քան ապրիլյա քառորդյա պատերազմի ժամանակ։ Բա այդ տեսեն խաղաղության գնում, այդ է խաղաղությունը։ Նշանակում պատասխան է ձեր հարցին։